Ողջույն բոլորին։ Տեսանյութում կլինի լուսնային 11-րդ օրվա վերաբերյալ, որը սկսվում է դեկտեմբերի 3-ին ժամը 15:20-ից մինչև դեկտեմբերի 4-ը ժամը 15:27։ Լուսինը դեռ խոյ նշանում է։ Նախորդ տեսանյութում խոսել եմ այդ մասին։ Լուսնային 11-րդ օրը հրաշալի օր է ինքներդ ձեզ վրա աշխատելու և ձեր մեջ եղած մութ չար հակումը հաղթահարելու համար։ Այսօրվա էությունը արձանագրված է նաև Դանթեի աստվածային կատակերգությունում։ Մահվան վախի և անմահություն ձեռք բերելու դեմ հաղթանակի օրն է։ Մարդիկ, ովքեր չեն հասել հոգևոր հասունության, համակվում են մահվան վախին։ Դա հակված չէ տարիքից, սեռից կամ ֆինանսական վիճակից։ Երիտասարդները վախենում են ծերանալուց։ Կանայք վախենում են կորցնել իրենց գեղեցկությունը։ Հարուստները վախենում են սնանկանալ և մնալ առանց ապոստի միջոցի։ Երբեմն ուժի զգացումը դրդում է վայրի, անբացատրելի արարքների, երբ մարդը դուրս է գալիս տանից կռիվ որոնելու համար և հաճախ դառնում կռվի հրահրողը։ Լուսնային օրվա խորհրդանիշը՝ կրակոտ սուր, թագ և ողնաշար։ Թաքնված խորհրդանիշը լաբիրինթոսն է, որտեղ մարդն իր մեջ պետք է հաղթահարի մինոտավրոսին։ Հղիություն և բեղնավորում։ 11-րդ լուսնային օրը հղիանալու համար կարող է ծնվել տղա, այլ ոչ աղջիկ։ Եթե ցանկանում եք աղջիկ, ապա պետք է նայեք իմ մյուս տեսանյութը։ Այս օրը բեղնավորված տղան բոլոր հնարավորություններն ունի դառնալու շատ հզոր հրաշագործ, մարտիկ։ Բնությամբ նա օժտված կլինի արտասովոր ուժով։ 11-րդ լուսնային օրը բեղնավորված մարտիկ ի վիճակի են վերափոխել տիեզերական էներգիաները, բայց նրանք միշտ չէ, որ օգտագործում են այս ուժը իշա։ Նրան ակտիվ կյանք է սպասվում, բայց դուք պետք է սովորեցնեք անտեղի կռիվ չանել։ 11-րդ լուսնային օրը ծնված մարդիկ լավ մտավոր ունակություններ ունեն, ապրում են մինչև խոր ծերություն, շրջապատված են բազմաթիվ երկրպագուներով։ Նրանք շատ ուժեղ են, գրեթե անկանխատեսելի։ Ինչ ուտել։ Դուք պետք է լսեք ձեր մարմնին և հետևեք նրա ցանկություններին։ Եթե զգում եք, որ ուժ չունեք ակտիվ գործողությունների համար, կերեք ավելի շատ կալորիականությամբ սնունդ, բայց եթե ներսում ծանրություն եք զգում, ապա մի քիչ սոված մնացեք, ավելի շատ հյութեր խմեք և միրգ կերեք։ Սանրվածք։ Եթե գիտեք, որ մտադիր չեք սանրվածք անել կամ կտրել այսօր ձեր մազերը, ապա տնից դուրս գալուց առաջ կտրեք ձեր մազերը առնվազն 1 մմ, գոնե 1 թել։ Մազերի ներկում։ Եթե երկար ժամանակ եք մտածում, թե ինչպես բարելավել հարաբերությունները սիրելիների, գործընկերների և ղեկավարի հետ, ապա այսօրը մազերը ներկելով դուք կարող եք ավելի հեշտությամբ հաղորդակցել միմյանց հետ։ Եթե այսօր ներկեք արծաթե կամ ոսկեգույն երանգով, դա ձեզ արագ շահույթ կբերի։ Բիզնես և աշխատանք։ 11-րդ լուսնային օրը բարենպաստ է ճամփորդությունների համար, ճամփորդությունները սկսելու համար, հատկապես երկար։ Անցանկալի է որևէ լուրջ գործ սկսել, քանի որ ամեն ինչ կարող է շեղվել մի մանրուքից կամ պատահարի պատճառով, որը պարզապես հնարավոր չէր կանխատեսել։ 11-րդ լուսնային օրը դետեկտիվ գործակալության կամ պահնորդական ընկերության պետական գրանցումը բարենպաստ է։ Այսօր ավելի վճռական աշխատեք և համառորեն և ավարտին հասցրեք ձեր բոլոր գործերը։ Դուք պետք է պատրաստ լինեք անակնկալների, քանի որ այս օրը պլանները կարող են իրականանալ ճիշտ հակառակը, նույնիսկ եթե ամեն ինչ թվում է մանրակրկիտ մտածված և պատրաստված է։ Պասիվ ապրելակերպ հարկավոր չէ վարել։ Անձնական կյանք։ Հիանալի օր է ռոմանտիկայի և մտերմության համար, բայց ոչ ամուսնության համար։ Էզոտերիզմ։ Եթե լուսնային 11-րդ օրը ծակող և կտրող առարկաներ, պատառաքաղդանակ, մկրատասեղ ընկնում են ձեզ վրա, ապա դա պետք է դիտարկել որպես մոտալուտ վտանգի նախազգուշացում, իսկ երազները դատարկեն։ Առողջություն։ Ուշադրություն դարձրեք ձեր գլխին, աչքերին և զգայական օրգաններին, ինչպես նաև ողնաշարին։ Խուսափեք բոլոր վիրաբուժական և կոսմետիկ ընդհացակարգերից։ Կարելի է սկսել սպորտով զբաղվել։ Իսկ նրանց համար, ովքեր երկար ժամանակ սպորտով են զբաղվում, պետք է նվազեցնել ծանրաբեռնվածությունը, որպեսզի խուսափեն մարմնի հյուծումից։